Գիտեք թե ինչ առիթով են հավաքվել, ես նախ ուզում եմ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարված աշխատանքի համար, զինված ուժերի գլխավոր շտաբի պաշտոնում պետք է արձանագրել, որ այս ընթացքում զինված ուժերում իրոք հսկայածավալ աշխատանք է կատարվել, հսկայական փոփոխություններ են տեղի ունեցել, և իհարկե ձևավորվել է շատ մեծ օրակարգ, որը դեռ պետք է իրագործվի։ Ես ուզում եմ ողջունել և շնորհավորել զինված ուժերի գլխավոր շտաբպետ նորանշանակ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանին։ Պարոն Գասպարյանն էր զինված ուժերում նոր մարդ չէ և պարոն Դավթյանի նման անցել է զինվորական ծառայության առաջխաղացման բոլոր աստիճաններով, արդեն բավականին երկար ժամանակ զբաղեցնում էր զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնը, և անկեղծ ասած այս ընթացքում վարչապետի կարգավիճակում ավելի մոտիկից շփվելով մեր զինված ուժերի հետ մի շատ կարևոր և հաճելի արձանագրում եմ արել, որ ըստ էության կարող ենք ասել, որ զինվորականությունը որպես խավ կայացել է Հայաստանի Հանրապետությունում, և զինվորականությունը ըստ էության այսօր մի մեծ ընտանիք է, որը մեր պետականության ողնաշարի դերն է կատարում, և որի առկայությունը ամենակարևոր երաշխիքն է մեր ինքնիշխանության, մեր պետականության, մեր լինելիության։ Իհարկե, ինչպես ցանկացած պետություն, Հայաստանի Հանրապետությունը նույնպես ունի թե ներքին և թե արտաքին մարտահրավերներ, բայց Հայաստանի ներքին մարտահրավերները երբեք այնքան ընդգծված և այնքան ուժեղ չեն լինելու, ինչքան այն արտաքին մարտահրավերները, և այս գործում իհարկե մեր հիմնական ուժը, մեր հիմնական երաշխիքը զինված ուժերն են, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ միայն այսօրվա կառավարությունը, այլ որևէ կառավարություն պարտավոր է ամեն ինչ անել զինված ուժերի համար իր առաջ դրված խնդիրներ լուծելու, պայմաններ ստեղծելու համար։ Ես կարծում եմ, որ մենք պարոն Դավթյանի հետ առաջիկայում կվերլուծենք այս ընթացքում մեր համատեղ աշխատանքը, կարձանագրենք, թե ինչ է մեր մոտ ստացվել, ինչ է, որ մեր մոտ չի ստացվել, և հույս ունեմ, որ մենք կգանք ընդհանուր եզրակայությունների և կատարվածի վերաբերյալ և հետագա անելիքների վերաբերյալ։ Եվ պարոն Գասպարյան, ես համոզված եմ նաև քիչ առաջ իմ ասացի բերումով, դուք այս ընթացքում լիարժեք և ամբողջապես ներգրավված եք եղել և մասնակիցն եք եղել տեղի ունեցող պրոցեսների, և համոզված եմ, որ փոփոխությունների ժառանգականությունը ոչ միայն կապահովի, այլև մեր օրակարգը և մեր խնդիրների լուծման որակը այդ ավելի կբարելավվի, և ձեր ղեկավարությամբ զինված ուժերը ամեն օրվա, ամեն շաբաթվա, ամեն ամսվա և ամեն տարվա հետ կդառնան ավելի մարդունակ, և
մենք այդ խնդիրը ստերության միասին ենք ձևակերպել այս սենյակում ներկա մարդկանց, այս դահլիճում ներկա մարդկանց հետ, մեր մեծագույն խնդիրը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի իմիջը և զինված ուժերի նկատմամբ հանրային վերաբերմունքը, հարգանքը, սերը և գնահատանքը գտնվում է հնարավոր ամենաբարձր մակարդակի վրա, և սա ամենալավ արձանագրումն է, որ մենք կարող ենք անել, և մեր խնդիրն է զինված ուժերում ծառայության իմիջը հավասարեցնել կամ առնվազն էականորեն մոտեցնել զինված ուժերի իմիջին, և մենք սկսել ենք այդ գործընթացը, և մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ այն խավը, որի մասին ես ասում եմ, զինվորականությունը պետք է մշտապես զգա իր կյանքում փոփոխություն, իր աշխատանքային կյանքում, իր սոցիալական երաշխիքների համակարգում պետք է զգա փոփոխություն, և Հայաստանի Հանրապետությունում, ինչպես բոլոր քաղաքացիները, բայց առավել ևս զինվորականները պետք է լավ ապրեն, որովհետև նրանք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, պետականության ողնաշարն են, և Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը, հանրությունը, ժողովուրդը պետք է հոգ տանի սրա մասին, որովհետև զինված ուժերի և զինվորականության ինքնազգացողությունը ամենակարևոր հանգամանքներից է, որը կանխորոշում է մեր ապագան։ Եվ ես համոզված եմ, որ Հայաստանում կա բավարար կամք ներուժ ընկալում այս խնդիրը և սրան այդ բխող մյուս խնդիրները լուծելու համար։ Պարոն Դավթյան, կրկին անգամ շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի համար, ինձ հաճելի է եղել ձեզ հետ աշխատելը և հետաքրքիր, և պարոն Գասպարյան, շնորհավորում եմ ձեզ այս նշանակման առիթով, և մաղթում եմ հաջողություններ Իշխան Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և հայ ժողովրդի։ Շնորհակալ եմ։ Համեցեք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարևոր քայլերից մեկը։